Ուրախ եմ, որ այսօր շահագործման ենք հանձնում մարզային եւս մեկ ժամանակի պահանջներին համապատասխան բժշկական հաստատություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ծրագրի իրագործման ողջ ընթացքում ներդրված ջանքերի համար Աժի բարեգործական հիմնադրամին, բժշկական կենտրոնի ծննդատան մասնաշենքի կառուցման և քաղաքաշինության պետական կոմիտեին, հիվանդանոցային մասնաշենքի կառուցման աշխատանքներն իրականացնելու համար։ Հարգելի հարազատներ, հարգելի բարեկամներ, այսօր մեծ տոն է Վանաձոր քաղաքում։ Ես մեր ընտանիքի անունից շնորհավորում եմ ձեզ, վանաձորցիներ։ Մենք ունենք մոտ 200 ծնունդ էլի աճ, 18-ին եղել է ընդհանուր 1079 ծնունդ, 19-ին 1231։ Ծնելիության աճող ցուցանիշները բժշկական կենտրոնի տնօրենը կապում է ստեղծված պայմանների հետ։ Նոր մասնաշենքի կառուցումը լոռեցիներին տվել է հնարավորություն հեռուն չհասնելու և բարձրակարգ միջավայրում փոքրիկներին լույս աշխարհ բերելու։ Բաժանմունքում հիանալի, որը կրում է Ամալիա Կարապետյանի անունը, դուք գիտեք, մեր այդ հիանալի բաժանմունքը, թե մարդիկ առաջ մտածում էին, որ գնան մայրաքաղաք, հիմա մենք այդ մարդկանց շատ բարձր մակարդակի հսկում ենք, հետո իրանք ծննդաբերում են մեր այդ բարձրակարգ բաժանմունքում։